Քրեական օրենսգրքի 341 հոդվածը հակասում է սահմանադրությանը։ Սահմանադրական դատարանի այս որոշումը մեծ աղմուկ բարձրացրեց համացանցում եւ դրանից դուրս։ Պաշտպանական կողմը վստահ է, գործը ենթակա է կարճման։ Էտապնդումը 4 ամբաստանյաների նկատմամբ 301 հոդվածով պետք է դադարեցվի, այսինքն սահմանադրական կարգի վերաբերյալ ինչքան որ ապացույցուն է, ինչ որ պետք է ներկայացվի, այդ ամեն ինչը չի կարա հետազոտվել, որտեղ իմաստ չկա հետազոտել։ Եթե չկա հոդված, չկա գործ, չկան ապացույցներ։ Հակասահմանադրական ճանաչված ոչ բոլոր հոդվածների պարագայում է գործը կարճվում։ Հակադարձում է ազգային ժողովի իշխանական պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանը։ Նախկին փաստաբանը բազմիցս նշել է 301 հոդվածը որոշակյության խնդիր ունի։ Սակայն եթե սահմանադրական դատարանի որոշումը պայմանավորված է որոշակյության հիմքով, ապա հարկ եղած դեպքում ազգային ժողովը կարող է միջամտել և լուծել խնդիրը։ Ազգային ժողովը ես համոզված եմ, որ ճկուն կհայտնվի տվյալ պայմաններում, այդ հոդվածը անհամաճապության եւ որոշակության խնդիրը կլուծի, որտեղ չեմ կարծում, որ սահմանական դատան ասի, որ սահմանական կարգի տապալումը ինքնին հակասում է սահմանադրությանը, սա շատ կարևոր ինստիտուտ է, եւ այլ հարց է, թե այդ փոփոխությունից հետո տվյալ անձանց առարկներում կպահպանվի հանցակազմը, թե ոչ, որովհետև ես ծանոթ չեմ ապացույցներին, իսկ այդ հարցի պատասխանը կարող է տալ միայն դատախազությունը։ Պաշտպանական կողմը պատրաստ է նման զարգացումների, բայց անհանգստանալու պատճառ չի տեսնում, պարզաբանում է Հովանես Խուդոյանը։ Սահմանադրական դատանի որոշման եզրափակիչ մասից առնվազն բխում է, որ այս հոդվածը որոշակիչի և գոյություն չունի։ Իրանք կարող է սուտ օրենսդրական բարելավման տեսանկյունից նոր հոդված ընդունեն, որը որոշակի կլինի եւ հարաբերությունները կկարգավորվի, բայց նախկին գործերի վրա դա չի կարող տարածվել, այսինքն միանշանակ սահմանադրական դատանի որոշումը նշանակալուց գործը պետք է կարճվի։ Այնուամենայնիվ սահմանադրական դատարանի որոշումից հետո փաստաբանի խոսքով Ռոբերտ Քոչարյանի եւ նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանի նկատմամբ քրեական հետապնդումը ամբողջությամբ չի դադարեցվի, կան նաեւ այլ հոդվածներ։ Գործում կա 6-7 հատոր նյութեր կապված փողերի լվացման եւ կաշառքի դեպքի հետ կապված, գիտեք, այդ Սիլվան Բարձումյանի ծուցմունքի հիման վրա այդ մասով պետք առանձնացվի այդ նյութերը փոքր ծավալի եւ երկու ամբաստանյալի մասնակցությամբ շարունակվի պրոցեսը։ Չնայած սահմանադրական դատարանի կայացրած որոշումը չի բխում իշխանության քաղաքական շահերից, այդուհանդերձ իշխող ուժի ներկայացուցիչը հիասթափված չէ իրենց իսկ ընտրած սահմանադրական դատարանի դատավորներից, ուրախությամբ է փաստում։ Դատարանները չեն ենթարկվում քաղաքական իշխանությանը։ Վաչիկ Գրիգորյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։